Խելաչաուրիս մերիս մուադգիլիկ ախաբեր պուտ կարածը գատավի սուպլես ուծգաբաշիկ է ամբուբենրով մաղալ չինոսանմա թանամդեմովա սակութարի գանցխադեպիս սապուծոլ զեն դատովա։ Կարձել է բուլի ինպորմացիետ Ամիսկամո թանամդեպոբիս դատով է բագադացխույտա։ Կախապուտ կարադը դեսուկ է աղարարիս մերիս մուադգիլ է, հաչեք է կիտխույպս, սատաց գազգերդը իկ դավուսվամեն մաս կիտխույպս, ձեզ կախապուտ կարադ է մերիս մուադգիլիս պոզիցիա Մինդ է մատլոբ ագադավ ուխատող խելաչավուրիս մունիցիպալիտետիս թիտեղ ուղթանըմ շոմլս ռոմլթան էրթադաց որիատաս ծամետից լիդան արերթի մնիշնոլովանի պրոյեկտի գոնիս ձեպատու իդիայի ոգանխործիել բոլոս, դիդի մատլոբա մինդա գադավ ուխադո կարտուլի ոցնեմա դեմուկրատի ուլ սակարտուլոս, պարտեիս թիտոյ ուլ ծևրս ռոմլեպ մած մոմցես սաշուալեպա մեկ աթեբինա սակմ է չեմի մունիցիպալիտատիս սակատել դղեոտը։